Շատ կարևոր թեմայի շուրջ եմ ուզում խոսել ձեզ հետ, եղբայրներ եւ քույրեր։ Այս պատգամը, այս խոսքը ամիսներ առաջ ծնունդ առավ երկու եղբայրներից միջև եղած բավական երկարատև զրույցներից։ Երբ խոսում էինք, խորում էինք հոգևոր մի շարք ճշմարտությունների մասին, հոգևոր մարդու ինքնության մասին, նրա սրտի պահպանության կարևորության մասին։ Եվ այն ինչ որ մեր զրույցներից ծնունդ առավ, այն ցանկանում եմ այսօր ձեզ փոխանցել։ Առակաց 4-րդ գլուխ 23-րդ խոսք։ Ամեն զգուշությունով քո սիրտդ պահիր, քանզի կյանքի աղբյուրները անկե են։ Ամեն զգուշությունով քո սիրտը պահիր, որովհետև կյանքի աղբյուրները այդտեղից են։ Արարատ թարգմանության մեջ ասում է ամենից ավելի քո սիրտը պահիր զգուշությամբ, որովհետև նրանից է կյանքի աղբյուրները, ամենից ավելի, ամեն բանից առավել քո սիրտդ պահպանիր, քո սիրտդ պահիր, որովհետև կյանքի աղբյուրները այնտեղից են։ Մեր պատգամի թեման է կամ մեր պատգամի վերնագիրն է պահապան եղիր սրտիդ։ Ինչքան թանկ բաներ ունենք մեր կյանքում, որոնք մեզ համար արժեքավոր են եւ մենք ամեն բան անում ենք պահպանելու այն, պաշտպանելու այն։ Սկսած մեր ընտանիքի անդամներից, վերջացրած նյութական գանձեր, հարստություն։ Մարդկա իր մեքենան է պահպանում, պաշտպանում, տեսաձայնագրող սարքեր դնում, ձայնային ազդանշան դնում, պահակ կանգնացնում, մարդկա իր տունը, մարդ էլ կա իր փողերը, իր հարստությունը, իր ոսկեղենը։ Հիսուսն ասաց, հարստությունը պետք է դիզել ոչ թե երկրից վրա, որտեղ որ գող կա, ցեց կա, ժանք կա, չէ, ապականվել կա եւ վերջապես կարան գողանան, այլ երկնքում, որովհետև ասում է ուր որ ձեր գանձն է, այնտեղ էլ եւ ձեր սիրտն է։ Սրտի պահպանությունը կարևոր պատվիրան է, որ Աստծո խոսքը շեշտադրում է։ Քանի որ այն շեշտում է, որ սիրտը ակունքն է կամ սկզբնաղբյուրն է, ինչից բխում է ողջ կյանքը։ Ինչ որակ կունենա քո կյանքը, կապված է քո սրտի պահպանությունից։ Պահպանել բառը պետք է հասկանանք հսկողության իմաստով, զգոնության իմաստով։ Ինչպես պահակը պաշտպանում է ամրոցը, պաշտպանում է գանձարանը, մի թանկ բան, այդպես եւ պետք է պաշտպանել ամենայն զգուշությամբ եւ անդադար պետք է պաշտպանել սիրտը։ Քանի որ մարդու կյանքը, մարդու ուղղությունը այդտեղից է սկիզբ առնում։ Այս կոնտեքստում սիրտը վերաբերվում է մարդու ներքին կառավարման կենտրոնին։ Երբ Սողոմոն իմաստունն ասում է պահապան եղիր ամենայն զգուշությամբ սրտիդ, նա նկատի ունի քո ներքին կառավարման կենտրոնը, ինտելեկտին, հոգևոր ինտելեկտիդ, որը քո կամքի, զգացողությունների, ապրումների,
բարոյական կերպարի աթոռանիստն է։ Դա ոչ միայն զգացմունքներն են մարդու, այլ մարդու էության բուն միջուկը, որտեղ որ կայացվում են որոշումներ, որտեղ որ ծնունդ են առնում ցանկություններ, որտեղ որ ձևավորվում է մարդու կյանքի ուղղությունը, որովհետև սիրտն է որոշում, թե կյանքի որ ուղղությամբ պիտի գնանք։ Սրտի ցանկություններն են ուղղորդում մարդուն։ Եվ եթե սիրտը ճիշտ պաշտպանված չէ, ճիշտ պահպանված չէ ապականիչ մտքերից, ապականիչ խորհուրդներից, այն մարդու ոտքերը ուղղորդելու է սխալ ուղղությամբ, կործանարար ուղղությամբ։ Դավիթն ասում է, քո խոսքը սրտիս մեջ պահեցի, որպեսզի չմեղանչեմ քո դեմ։ Սիրտը այն վայրն է, որտեղ մենք պահպանում ենք կամ սուրբ խորհուրդներ, աստվածահաճո խորհուրդներ, կամ մեղավոր խորհուրդներ։ Եվ դրանք էլ մեզ ուղղորդելու են մեր մտքերը, մեր ցանկությունները, մեր ձեռքի գործերը, մեր ոտքերի ուղղվածությունը, որին կանադառնանք։ Ընդհանուր աստվածաշնչյան կոնտեքստում սիրտը իր մեջ ներառում է միտքը եւ մտածումները։ Մարդու միտքն ու մտածումները Առակաց 23:7 համարն ասում է, վասնզի անիկա իր սրտին մեջ ինչպես կմտածե, այնպես է։ Մարդ իր սրտի մեջ ինչպես մտածում է, ինքն էլ այդպիսինն է։ Իսկ նա վերածում է այդպիսին։ Ինչ մտածումներ կան այնտեղ, ինչ մտքեր կան այնտեղ, ինչ խորհուրդներ կան այնտեղ։ Նա էլ ձևավորում է մեզ։ Նաև աստվածաշնչյան կոնտեքստում սիրտ ասելով նկատի ունի կամքն ու մտադրությունները։ Ինչ ենք մենք ընտրում այս կյանքում կամ նպատակադրվում անելու։ Սուրբգրային կոնտեքստում սա նկատի ունի ասելով սիրտ։ Մեր կամքն ու մտադրությունները, թե ինչ ընտրություններ ենք կատարում մենք, ինչ մտադրություններ ունենք մենք այս կյանքում։ Նաև աստվածաշնչյան կոնտեքստում սիրտ ասելով նկատի ունի զգացմունքներն ու կապվածությունները։ Մեր զգացմունքները եւ նաեւ կապվածությունները։ Ինչ ենք մենք սիրում, ինչ ենք մենք ցանկանում։ Երբ որ Աստծո խոսքն ասում է ամեն բանից առավել պահպանիր քո սիրտը, նկատի ունի ինչ զգացմունքներ կան այնտեղ եւ ինչ ցանկություններ կան այնտեղ։ Որտեղ եթե մենք զգուշավորություն չցուցաբերենք, մեր զգացմունքները եւ մեր ցանկությունները կարող են գլուխ բարձրացնել եւ կառավարել մեր կյանքի ընթացքը, մեր ուղին։ Շատ մարդիկ զգոնություն չցուցաբերելով իրենց սրտին, դարձան գերին իրենց զգացմունքների եւ իրենց ցանկությունների։ Քիչ կան այդպիսի մարդիկ։ Ամբողջ կյանքեր կործանվեցին, քանի որ անկառավարելի դարձավ սիրտը եւ անպաշտպան եղավ սիրտը։ Նաեւ սուրբգրային կոնտեքստում սիրտ ասելով հասկանում ենք մարդու բարոյական եւ հոգեվոր միջուկը։ Ինչ հարժե համակարգ է կրում մարդը։ Որն է նրա հոգևոր միջուկը։ Հավատի, նրա կասկածների, կարծրության կամ Աստծո հանդեպ ընկալունակության կենտրոնը, որտև աստվածճանաչության մարդը գնում է սրտի մղումով։
նա մեր բարոյական կերպարի, մեր հավատի կենտրոնն է։ Սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով։ Քո ամբողջ սրտով։ Ուղղափառ աստվածաբանության մեջ եկեղեցու հայրերը իրենց աշխատություններում սիրտը մարդու կյանքի հոգևոր կենտրոնն են համարում, որն ավելի խորն է, քան միտքը, քան զգացմունքները, եւ եկեղեցու հայրերը սիրտը տեսնում են որպես նախ Աստծո հետ հանդիպման վայր, ուր ծնունդ են առնում մեր աղոթքները, որտեղ իրականանում են մեր աղոթքները, որտեղ նաև բնակություն է հաստատում Սուրբ Հոգին։ Պողոս առաքյալն ասում է, չգիտեք, որ դուք տաճար եք Սուրբ Հոգու, եւ Սուրբ Հոգին բնակվում է ձեր մեջ, սրտում է բնակվում, այս հոգևոր կենտրոնում, ուր որ մենք հաղորդակցվում ենք Աստծո հետ։ Աստծո հետ հաղորդակցությունը ամպերի միջով չի տեղի ունենում։ Աստծո հետ հաղորդակցությունը մեր շուրթերից ծնունդ չի առնում։ Մեր շուրթերը չեն, որ գովերքում են ու մեծարում են Աստծուն։ Աստված պաշտամունքն ու երկրպագությունը ընկալում է ոչ թե շուրթերից բխած խոսքերը, այլ սրտում ծնունդ առած խորհուրդները։ Դրա համար նա Տեր Հիսուս մերժեց փարիսեցիական պաշտամունքը, որը զարդարված էր, ճոխ էր, փայլուն էր, սակայն ներսից մեռած։ Հոգևոր հայրերը նաև սիրտը նկատում են որպես հոգևոր ինտելեկտի նստավայր։ Հոգևոր ինտելեկտի նստավայր։ Հոգևոր միտքը կամ հոգու աչքը, սա տարբերվում է բանական մտքից։ Դա այն ունակությունն է, որով մենք ընկալում ենք հոգևոր իրողությունները։ Հոգևոր իրողությունները չեն ընկալվում մարդկային մտքի ինտելեկտով։ Հոգևոր իրողությունները ընկալվում են սրտով, հոգևոր ինտելեկտով։ Պարզ բացատրություն տամ սրան։ Շատ խելացի մարդիկ, ուսյալ, կրթված, գրագետ մարդիկ կարող են կարդալ Աստվածաշունչը եւ այն իրենց համար անընկալելի լինի, ավելին անընդունելի եւ անհասկանալի։ Պողոս առաքյալն ասում է հույների համար հիմարություն է, քանի որ նրանք ավելի փիլիսոփայել էին սիրում եւ խաչի քարոզչությունը նրանց համար ինչ էր։ Հիմարություն, ինչու, որովհետև ցանկանում էին հոգևոր ճշմարտությունները ճանաչել իրենց մարդկային ինտելեկտով, բայց ոչ հոգևոր ինտելեկտով։ Բայց նույն սովորական մի մարդ, հասարակ մի մարդ, որի սիրտը բաց է Աստծո առաջ, մանկան պես փափագում է այս անխարդախ կաթը, կարող է այս խոսքերի մեջ բացահայտել իր համար անսահման անհուն տիեզերք եւ թևացի այնտեղ ամբողջ իր կյանքում եւ գտնի այնտեղ այնպիսի գանձեր, որը հավիտենական արժեք ունեն։ Եվ այն կարող է ձևավորել նրա ողջ կյանքը, նրա երջանկությունը, նրա հավերժությունը։ Ինչու, որովհետև այն հոգևոր ինտելեկտի միջոցով, սրտով փորձեց ընկալել
հոգևոր աշխարհը։ Նաև հոգևոր հայրերը սիրտը նկատում են որպես մեղավոր կրքերի եւ առաքինությունների աղբյուր։ Սիրտն է աղբյուրը մեր մեղավոր կրքերի, նաև առաքինությունների։ Այստեղ են ծնունդ առնում մեր մեղսական մեղավոր ցանկությունները, կրքերը, նաև այստեղ են ծնունդ առնում մեր առաքինությունները։ Պաշտպանված սիրտ նշանակում է պաշտպանված մեղքերից, որպես հետևանք տիրում է ներքին խաղաղություն։ Պաշտպանել սիրտը կրքերից նշանակում է այնտեղ թույլ տալ, որ թագավորի տիրի խաղաղությունը։ Երբ կա պաշտպանված սիրտ, այնտեղ տիրում է խաղաղություն։ Երբ անպաշտպան է մարդու սիրտը կրքերից, ցանկություններից, այնտեղ քաոս է տիրում, որովհետև մեղքը իր հետ բերում է աններդաշնակություն, մեղքը իր հետ բերում է մահ։ Հոգևոր հայրերը նաև սիրտը նկատում են որպես մարտադաշտ, պատերազմի դաշտ։ Սուրբ Մակարիոս մեծը մանրամասն գրել է սրտի մասին, որպես մի վայր, ուր չարը եւ բարին պատերազմ են մղում հոգու համար։ Այստեղ է պատերազմը, իրական պատերազմը։ Մեր պատերազմը մեզանից դուրս չէ։ Մեր կռիվը մեզանից դուրս չէ։ Մենք ոչ մեկի հետ կռիվ չունենք։ Մեր կռիվը, մեր պատերազմը սրտում է։ Չար խորհուրդների եւ աստվածային խորհուրդների միջև, չարի եւ բարու միջև։ Պողոս առաքյալն ասում է. բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, ինչը պահեցի։ Փողերով լի սեյֆս, չէ, ինչը պահեցի։ Հավատքս պահեցի։ Հավատքը որտեղ են պահում։ Որ բանկում են պահում հավատքը։ Որ բանկը խորհուրդ կտակ, տանեմ հավատքս պահեմ։ Հավատքը սրտում են պահում։ Բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքը պահեցի։ Սրտում է, որ չարը հարձակվում է մեր հավատքի վրա, կասկածներ բերում եւ իր նշանառության տակ պահում շարունակ քո հավատքը, որտեղ հավատքն է, որ քեզ եւ ինձ փրկելու է։ Սուրբ Թեոփան Ճգնավորը սովորեցնում էր, որ հոգևոր կյանքը կայանում է գլխից դեպի սիրտ իջնելու մեջ։ Այսինքն տեսական եւ ակադեմիական հավատքից դեպի Աստծո մասին կենթանի եւ փորձառական գիտելիքներ, որոնք կենտրոնացած են սրտում։ Հավատքը, հոգևոր կյանքը, դա մի կարճ ճանապարհ է, մտքից դեպի սիրտ, գիտելիքներից դեպի կյանք, դեպի սիրտ, դեպի զգացում, դեպի ապրում, որը եւ պիտի ուղղորդի մեր քայլերը։ Մենք ապրում ենք մի մշակույթում, որը տարված է արտաքինով, արտաքին տեսքով։ Վարքի արտաքին փոփոխությամբ։ Մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, ուր արտաքինը, երևացածը, երևույթականը շատ ավելի կարևոր է, քան ներքինը, ներաշխարհը։ Մենք ապրում ենք մի հասարակության մեջ, մի ժամանակաշրջանում, որտեղ արտաքինի վրա շատ ավելի շեշտադրում է դրվում, քան ներքինի վրա,
արտաքին գեղեցկությունը շատ ավելի է գնահատվում, շատ ավելի է կարևորվում, քան ներքին գեղեցկությունը։ Մենք ավելի ռեսուրսներ ենք ծախսում արտաքինը բարելավելու, արտաքինը գեղեցկացնելու վրա, քան ներքինը։ Կարծելով, որ մեր կյանքի աղբյուրները ծնունդ են առնում մեր արտաքին տեսքից, ինչ տեսք կունենաս, ինչպես կներկայանաս մարդկանց և աշխարհին, այդտեղից էլ ծնունդ կառնի քո երջանկությունը։ Ստեղծել ավելի իմիջ, անգամ հավատացյալները, անգամ քրիստոնյաները ավելի մտահոգված են իրենց արտաքին իմիջը ստեղծելով, քան թե ներքին իրենց խորանը գեղեցկացնելով, որ բնակություն է հաստատում Աստված։ Սուրբ Գիրքն ավելի խորը բան է մատնանշում, ասում է դրանից են բխում կյանքի աղբյուրները։ Այսինքն քո կյանքի աղբյուրները ծնունդ են առնում, սկիզբ են առնում քո սրտից, ուստի քո պաշտպանությունը ավելի պիտի ուղես սրտիդ առավել քան որևէ մեկ բան։ Սիրտն է աղբյուրը, և ձեր կյանքում ամեն բան բխում է սրտում տեղի ունեցողից։ Ինչ է տեղի ունենում մեր սրտում, դա անպայման իր ազդեցությունն է թողնելու մեր կյանքի վրա, մեր արտաքին աշխարհի վրա։ Ինչ է սիրտը։ Այսպիսով սիրտը իմ և քո հոգևոր կենտրոնն է, մեր կյանքի հոգևոր կենտրոնն է։ Սուրբ Գրքում սիրտը լոկ զգացմունքների մասին չէ, այլ այն համարվում է որպես մարդու կյանքի կառավարման կենտրոնը։ Երբ որ Աստծո խոսքն ասում է ամեն բանից առավել պահպանիր սիրտդ, նկատի ունի քո կյանքի հոգևոր կենտրոնը պահպանիր։ Սիրտը այնտեղն է, որում դուք և մենք բոլորս մտածում ենք, ընտրություն կայացնում, սիրում ենք, հավատում ենք և ուղղորդում ենք մեր կյանքը։ Սա մեր ինտելեկտուալ կենտրոնն է։ Պատկերավոր ասած, սիրտը նման է մի աղբյուրի, որը ոռոգում է այգին։ Երբ որ այդ աղբյուրից բխում է մաքուր ջուր, այգին դառնում է ծաղկուն։ Երբ որ այնտեղից բխում է թունավորված ջուր, այգին չորանում է և չի սնուցվում։ Սիրտը այն վայրն է, որտեղ մենք հանդիպում ենք Աստծուն կամ մերժում նրան։ Սրտում է տեղի ունենում հանդիպումը։ Տեր Հիսուս Հայտնության գրքում 3-րդ համարում ասում է. «Ահա ես կանգնած եմ դռան առջև և թակում եմ, եթե մեկ իմ ձայնը լսի և դուռը բացի, ես ներս կգամ և ընթրիք կանեմ նրա հետ»։ Այսինչ դռան մասին է խոսքը։ Որ դռան մասին է խոսքը և որտեղ է, որ տեղի է ունենում հանդիպումը Հիսուսի հետ։ Այս հոգևոր կենտրոնի մասին է խոսքը, սրտի մասին է խոսքը։ Ինչպիսին է քո սրտի վիճակը, սիրելի եղբայր և քույր։ Ինչ վիճակում է իմ և քո սիրտը։ Երկրորդ, Պատվիրանն ասում է պահպանեք ամենայն զգոյունությամբ, ամենայն զգուշությամբ։ Պահպանել բառը Սուրբ Գրքում կիրառված եբրայերեն նացար բառն է, որը ռազմարվեստից վերցված տերմին է։ Ինչպես զինված պահակն է կամ ժամապահը կանգնած պարսպի վրա և պաշտպանում է քաղաքը, պաշտպանում է ամրոցը, այսպես և հորդորը աստվածաշնչյան, որ մենք պաշտպանենք, պահպանենք ամենայն զգոնությամբ, ոչ թե երբեմն, ոչ թե երբ հիշենք դրա մասին, այլ ինչպես դետը աշտարակի վրա կանգնած
շարունակ ուշադրություն է դարձնում, որ չլինի թե օտար կամ թշնամի մեկը գա, այդպես եւ մենք ամենայն զգոնությամբ, երբ որ Տեր Հիսուսն ասեց շարունակ աղոթք արեք, երբ որ անընդհատ շարունակական աղոթքի մասին էր Տեր Հիսուս խոսում, անդադար աղոթքի մասին էր խոսում, սա խոսում էր շարունակական պաշտպանության մասին, շարունակական պահպանության մասին, սիրտդ անընդհատ անվտանգության մեջ պահելու մասին։ Ոչ թե շուրթերդ անընդհատ պիտի աղոթքի process-ի մեջ լինի, այլ քո իմացականությունը, քո հոգևոր ներքին զգայարաններդ միշտ պետք է լինեն զգոն, պահպանելու համար սիրտդ, ամենայն զգոնությամբ, ոչ թե երբ կարող ես, երբ որ ժամանակ ունես, ձեռքի հետ, իմիջայլոց, առիթից առիթ, երբ ազատ ժամանակ կունենաս, երբ գործերդ լավ կլինեն, երբ տունդ հյուր չի գա, այլ շարունակ, միշտ։ Ինչու, որովհետև սիրտն անդադար հարձակման տակ է։ Մեր սիրտը շարունակական հարձակումների տակ է։ Ահա սատանան Պետրոս Արաքյալն ասում է, մռնչող առյուծի պես շրջում է շուրջ բոլորը եւ փնտրում է թե ում կուլ տա։ Շարունակ շրջում է, մռնչող առյուծի պես շրջում է։ Սա նշանակում է, որ մեր սիրտը միշտ հարձակման տակ է, միշտ թիրախավորված է սատանայի կողմից։ Եվ մենք պարզապես իրավունք չունենք անզգուշ լինելու։ Մենք իրավունք չունենք հիմա այստեղ պաշտամունքին նստած լինելու եւ ուղղակի մտքով ուրիշ տեղ լինելու, ուշադրություն չդարձնելու, կամ սա նկատելու որպես հերթական քարոզը, կամ ժամացույցին նայելու, տեսնենք ինչքան է տևելու, երբ են գնալու մենք մեր գործերին։ Ոչ, սա իրականության մասին է, ռեալ վտանգի մասին է, որը որ որոշելու է քո հավիտենականությունը եւ քո կյանքը։ Սիրտն անդադար հարձակման տակ է, արտաքին ազդեցություններից, մշակույթ, լրատվամիջոցներ, հարաբերություններ։ Մենք միշտ ենթարկվում ենք հարձակումների, տարատեսակ լուրեր, ինչ ենք մենք դիտում, ինչ ենք մենք լսում, շարունակ, որ ինտերնետներում ենք ինչ ենք փնտրում, ինչ է մեր աչքը տեսնում, այս ամեն ինչը կարան դառնան նետեր ուղված մեր սրտին, մեր հոգևոր կենտրոնին, ներքին սպառնալիքներ, մեր սեփական կրքերը, մեր մտքերը, մեր ցանկությունները, սրանք էլ ներքին սպառնալիքներ են, ոչ միայն դրսից, այլ նաև ներսից, մեր միայնության մեջ, ժամանակի մարդիկ կարծում էին, թե ճգնավորությունը փրկելու է, արտաքին ազդակներից հեռու նշանակում էր մեղքից հեռու, բայց արի ու տես, որ հարձակումները ոչ միայն տեղի են ունենում արտաքինից, այսինքն եթե հեռուստացույց չնայեցիր, ինտերնետ չմտար, նոր տեխնոլոգիաներ չօգտագործեցիր, վերջապես այդ կռվարար հարևաններիցդ հեռու գնացիր, ուրեմն ավելի սուրբ կլինես, ավելի պաշտպանված կլինես։ Արի ու տես, որ շատ մարդիկ առանձնացած ապրելով էլի ենթարկվեցին տարատեսակ հարձակումների, որովհետև հարձակումները լինում են նաև ներսից։ Այդ ինչպես տարանջատես, ինչպես փախչես ինքդ քեզանից։ Սեփական կրքերից, սեփական մտքերից, սեփական ցանկություններից։ Հիսուսը զգուշացնում է Մատթեոս ավետարան 15-րդ գլուխ 19-րդ համարում, ասում է, սրտից են դուրս գալիս ամեն չար միտք, սպանություն, շնություն եւ այլն։ Որտեղից են դուրս գալիս։ Սրտից։ Ուրեմն հարձակումները նաև տեղի են ունենում ներսում, ներսից։ Այստեղ են ծնունդ առնում չար խորհուրդներ, ատելություններ, նախանց, շնություն։ Ով է ասել, որ այն միայն տեսանելի ֆիզիկական ակտ է։ Այն կարա տեղի ունենա փակ տարածության մեջ։
Ներսում, սրտում, հոգում։ Ով է ասել, որ սպանությունը դալոք միայն դանակով, սուրով կամ ատրճանակով իրագործված մի սուր գործիքով իրագործված ակտ է։ Դու մարդուն կարող ես սպանել, ոչնչացնել քո խորհուրդներիդ մեջ, քո մտքիդ մեջ, քո սրտի մեջ, երբ որ սերդ պաղի այդ մարդու հանդեպ։ Երբ որ դու ներքուստ արհամարես մարդուն, երբ որ այդ մարդուն ջնջես քո կյանքից, սա սպանություն չէ, հապա ինչ է։ Անտարբերություն, անհոգություն, սա նույնպես սպանություն է, որը մենք կատարում ենք այն մեր սրտում։ Քանի դիակ կա մեր սրտի մեջ, քանի հոգու ենք սպանել մեր հոգիներում, մեր սրտերում, սրանք ներքին պայքարներ են, ներքին ազդակներ են, ներքին հարձակումներ են, որոնք որ տեղի են ունենում մեր մեջ, և պետք է պահպանել մեր սիրտը, զգաստություն ցուցաբերել, սթափություն ցուցաբերել, աչալրջություն ցուցաբերել, որը չլինի թե հանկարծ անպաշտպան գտնվի մեր սիրտը, որը չլինի թե հանկարծ մեր սիրտը վերածվի մի գերեզմանի, անթաղ մեռելներ լինեն այնտեղ, որ չլինի թե հանկարծ մեր սրտում բույն դնի անտարբերությունը, որ չլինի թե հանկարծ հիմարությունը բուն դնի մեր սրտում, ինքնախաբեությունը բուն դնի մեր սրտում, ատելությունը բուն դնի մեր սրտում։ Հոգևոր կյանքը դա արտաքին ցուցադրական կյանք չէ, սիրելիներս։ Հոգևոր կյանքը շոր ու կոշիկի մասին չէ, գլխաշորի մասին չէ հոգևոր կյանքը։ Հոգևոր կյանքը այդ քանի անգամ եկա եկեղեցի, քանի անգամ չեկա եկեղեցի, հոգևոր կյանքը եկեղեցիներ հիմնելու մասին չէ։ Մենք ժամանակին այդպես էինք կարծում ենք, հոգևոր կյանքը շատ եկեղեցի պետք է հիմնես, որ լավ հավատացյալ երևաս, այդպես չի։ Հոգևոր կյանքը այդ ներքին քո կենտրոնում, հոգևոր կենտրոնում ինչ կա, ինչ վիճակ է այնտեղ, ինչ է տիրում այնտեղ, ով ես դու ներքուստ, որքանով է քո սիրտը պաշտպանված, որքանով է այն մաքուր, անոթ։ Դու պահպանում ես քո սիրտը, թե դարպասները լայն եք բաց թողնում։ Ասում է այնտեղից են կյանքի աղբյուրները։ Երրորդ, կյանքի աղբյուրները։ Ամեն ինչ բխում է սրտից։ Ձեր խոսքերը, գործողությունները, հարաբերությունները, հերչապես, ես չեմ սիրում ճակատագիր բառը օգտագործել, բայց ինչ կյանք կունենաս, ինչ որակի կյանք կունենաս, բխում է սրտից։ Ինչ գույներով զարդարված կլինի քո կյանքը, բխում է սրտից։ Եթե մարդու սրտում խավարն է տիրում, չի կարող նրա կյանքը լուսավոր լինել։ Արևի լույսը ծագեցնում է եւ արդարների եւ մեղավորների վրա։ Չէ՞։ Արևը արդար ու մեղավոր չի նայում։ Բայց նույն մարդը, որ երկնքից արևի լույսին արժանանում է, նույն մարդը կարող ապրի շարունակական 24 ժամյա խավարի մեջ։ Շարունակական։ Եվ կարծես այս արևի լույսը ոչինչ չտա նրան, չլուսավորի ոչ մի անկյուն նրա կյանքի։ Ինչու՞։ Որովհետև խավար է տիրում սրտում։ Որովհետև լավ չպաշտպանեց սիրտը։ Զգոնություն չցուցաբերեց սրտին։ Որովհետև սրտի դռները լայն բաց էին ամեն ինչի եւ ամեն մեկի առաջ։ Երբեմն գիտակցաբար ենք այդ դռները բացել, երբեմն էլ անգիտակցաբար։ Վստահելով, հավատալով, անմտությամբ, հիմարությամբ,
Մարդկանց խոսքերին ապավինելով, մարդկանց սիրո խոստումներին վստահելով, ու արդյունքում ինչ եղավ, ապականվեց կյանքիդ խորանը, ապականվեց սրբության սրբոցը կամ սուրբ սրբոցը, այն վայրը, որտեղ որ պետք է Աստված բնակվեր, այնտեղ մենք տեղ տվեցինք սրան, նրան, այսինչին, այնինչին, որոնք իրենց պիղծ և կեղտոտ գործերը արեցին և մեզ թողեցին մենակ դրանց հետևանքների հետ։ Կյանքի աղբյուրներ այստեղից են բխում։ Ինչ որակ կունենա կյանքդ քո ներկատ և ապագատ, կապված է թե ինչ կա սրտիդ մեջ։ Առակաց հաջորդ համարները, 4-րդ գլուխ 24-ից 27 համարները, որ ցանկանում եմ ընթերցել, խոսում է բերանի, աչքերի և ոտքերի մասին։ Եվ խոսում է, որ դրանք բոլորը կապված են, ուղղակիորեն կապված են սրտի հետ։ Կարդանք. Ծուռ բերանը քեզանից մեկդի է, ու անիրավ շրթունքները քեզանից հեռացրու։ Քո աչքերդ ուղիղ թող նայեն և արտևանունքներդ շիտակ դեպի առջև թող ըլլան։ Ոտքերուդ շավիղները շտկե ու քո բոլոր ճամփաներդ պիտի հաստատվեն։ Աջ կամ ձախ կողմ մի խոտորիր, ոտքդ չարությունից դարձրու։ Երբ սիրտդ հուսալիորեն պահպանված է, երբ սիրտդ պաշտպանված է, իրապես պաշտպանված է, ասում է ծուռ բերանդ քեզանից մեկդի է և անիրավ շրթունքները քեզանից հեռացրու։ Բերանդ խոսքդ ուղիղ է լինում, ծուռ չի լինում։ Խոսքում լինում ես իմաստուն։ Երբ որ մեկի սիրտը մաքուր է և ուղիղ է, և պաշտպանված է նրա սիրտը, նրա խոսքը ունենում է ուժ, կշիռ։ Խոսքը լինում է իմաստուն։ Հաջորդիվ խոսում է աչքերի մասին, քո աչքերդ ուղիղ թող նայեն և արտևանունքներդ շիտակ դեպի առջև թող ըլլան։ Պատկերացումներդ, տեսլականդ լինում է մաքուր, շիտակ։ Աչքերդ ուղիղ թող նայեն։ Ծուռ, աջ ու ձախ չի նայում։ Երբ որ մարդու սիրտը պաշտպանված չի, երբ որ այնտեղ տիրում են չար խորհուրդներ, աչքերն էլ են փախնում։ Նկատել եք։ Նրա աչքերը ուղիղ չեն կարող նայել։ Նրա աչքերը փախնում են։ Որովհետև սուտն է տիրում սրտում։ Նրա պատկերացումներն էլ են մաքուր լինում։ Նրա երևակայությունն էլ է մաքուր լինում։ Նրա տեսլականն էլ է, նրա նպատակներն էլ են մաքուր լինում։ Շարունակ ծուռը, շարունակ վատը, չարը, կոմպրոմատներ չի փնտրում։ Անգամ չի էլ նկատում, շատ բաներ չի էլ նկատում, որտեղ իր հայացքը ուղիղ է։ Սրա նրա սխալները չի փնտրում, սրա նրա վրա կոմպրոմատներ չի փնտրում։ Հաջորդիվ խոսում է ոտքերի մասին, ոտքերի շավիղները շտկե, քո բոլոր ճամփաներդ պիտի հաստատվեն, աջ ու ձախ կողմ մի խոտորիր, ոտքերդ չարությունից դարձրու։ Երբ որ մարդու սիրտը պաշտպանված է, նրա քայլվածքում կա հաստատակամություն, ամրություն, նրա ոտքերը ամուր են այս երկրի վրա, նրա քայլերը հստակ են, աջ ու ձախ չեն գնում, կյանքում ուղիղ է քայլում, իր գաղափարների մեջ, իր հասկացողության մեջ, իր ընկալած
ճշմարտության մեջ ինքը ուղիղ քայլում է։ Ու դու կապ չունի նրան տեսել ես 20 տարի առաջ, թե հիմա ես տեսնում։ Տարբերություն չես տեսնելու։ Երբ որ միտքը իրա, սիրտը իրա ուղիղ է, 20 տարի հետո այդ մարդուն հանդիպես կտեսնես էլի նույն ճանապարհի վրա է։ Ուղիղ քայլում է նա։ Ոտքերը աչուձախ չի գնում։ Ում ոտքերն են աչուձախ գնում։ Ում ոտքերն են ծռվում։ Ով է այստեղից ընդեղ գնում, ընդեղից ընդեղ գնում։ Սրա վերմակի տակ է մտնում, սրա վերմակի տակից դուրս է գալիս, գնում է նրա վերմակի տակ է մտնում։ Մի օր սրա գլխարկն է դնում, այդ դրա գլխարկը հանում է, գնում է նրա գլխարկն է դնում։ Ում սիրտը պաշտպանված չի, ուղիղ չի։ Երբ որ մարդու հոգում փոթորիկներ են, նրա ոտքերն են ծուռմուռ, նրա քայլվածքն է ծուռմուռ։ Մեկը ինձ գրեթե 30 տարի չէր տեսել։ Ասեց Գարիկ ջան, մի հատ հարց եմ ուզում տալ, բայց ասես մի քիչ համարձակություն չունեմ էլի տալու։ Ես արդեն մոտավորապես գուշակում եի ինքը ինչ էր ուզում հարցնել, այսինքն համարձակ հարցերը։ Կարող է ուզում ես հարցնես էլի հավատքի մեջ եմ թե չէ։ Հա, ոնց իմացար եւ այլն, այսինքն հա, բայ իհարկե, բայց ուր պետք է լինեմ։ Այն նույն այն ճամփան, այն բան եւ այլն, այն որ քեզ տեսա այն ինչ տեղ է, ինչ բանը։ Ասում հա, ոչինչ չի փոխվել, ինչ պետք է փոխվի։ Նույն գծի վրա ենք։ Ինչքան Աստված կյանք տա, նրա ձեռքը բռնած այս գծով պետք է քայլենք։ Գտնենք մենք կյանքի ճիշտը։ Ուրիշ ճիշտ կա։ Ուրիշ ճշմարտություն կա։ Ուրիշ ուղի կա։ Ուրիշ նպատակ կա։ Մեկը փողով ազում գայթակղի, մեկը ուրիշ բանով ազում գայթակղի, մեկը սենց է քաշում, մեկը նենց է քաշում, փառք եւ այլն։ Չէ, մենք Քրիստոս ենք գտել, եղբայր։ Աչուձախ գնալու տեղ չունենք։ Սրա թևի տակ մտնենք, նրա թևի տակ մտնենք, սրա հովանավորության տակ մտնենք։ Ասբոց ով է հովանավորում։ Այս նույն, ով որ հովանավորում էր 30 տարի առաջ, նույն ինքը, Հիսուս Քրիստոսը։ Ուրիշ հովանավոր չունենք, չենք էլ ուզում ունենալ։ Չենք ուզում ունենալ։ Բա ո՞նց եք ճամբարներ, ո՞նց եք ես անելու, ո՞նց եք այն անելու։ Այ քեզ բան։ Կտա կանենք, չի տա չենք անի, ինչ է եղել։ Այդ մեր ճամփեն չպետք է շեղենք, այս ինչի համար կամ այն ինչի համար։ Պապաներ փնտրել, բան։ Մի հատ ամերիկացի գտնենք, պապա հրճակենք։ Այդ ինչ ամոթ բան է։ Այնքան հավատացյալ քարոզիչ գիտեմ, ստեղ այնտեղ պապա ունեն։ Ամոթ է։ Ուղիղ քայլեք, ուղիղ։ Հիսուս ծնված օրվանից գիտեր իր ճամփան ուր է տանում։ Ոչինչ չշեղեց նրան, մի չէ վերջ նա գնաց։ Պետրոսն ասաց, քավլիցի որ դու մեռնես, բան, սուրը վերցրեց, ելավ, ականջ կտրեց, սուրը տեղը դիր։ Աղա ջան, ես այսօրվա համար եմ եկել։ Սա է իմ կյանքի ուղին, ոտքերը հաստատակամ է, ուղիղ է։ Եկեղեցուց եկեղեցու չի գնում, չի փախնում, ստեղից ընդեղ, ընդեղից ընդեղ։ 5 տարվա մեջ 12 հատ եկեղեցի փոխող կա։ Գիտեն էս է ծուր, կամ այն է ծուր, այմար դու ես ծուր, սրտիդ խորհուրդներն է ծուր, եղբայր։ Նպատակները տա ծուր, ընդեղ դզի, այստեղ որ դզես, այստեղ գեոլոկացիան որ ճիշտ տնես, կես ճիշտ կտանի տեղը, գեոլոկացիա սխալ ես դրել, որտեղ ձեռատարիս ընդեղի վրա ես գեոլոկացիա դնում։ Դրա համար սա որ այսպես, սխալ ճանապարհներով ես գնում։ Չես իմանում այդ սիգնալը որտեղից է գալիս։ Աչ ու ձախ ասում եմ մի դարձիր, ոտքերդ չարությունից դարձրու։ Ինչու երբ որ սիրտդ պաշտպանված է, սրտիդ ուշադրություն ես դարձնում։ Ոտքերդ հաստատակամ է, ուղիղ է։ Աչքերդ մաքուր են, ուղիղ են։ Խոսքդ արժեքավոր է։ Երբ որ մեկի ոտերը աչ ու ձախ է գնում, նրա խոսքը ուժ չունի։ Ինչ ուզում է քարոզի, եթե մեկը 3 հատ 4 հատ եկեղեցի է փոխել։ Նրա քարոզը ինչ արժեք ունի։ Եթե դու միջի մա ճիշտը չես գտել քո մեջ, մի հատ ստեղ էիր, հետո ստեղ ձեռ չտվեց գնացիր այնտեղ, հետո այնտեղ ձեռ չտվեց գնացիր այնտեղ։ Էլի վերադարձար այնտեղ։ Հիմա էլ թազաբան է սկսել եւ այլն։ Քո խոսքդ արժեք չունի, թանկագինս։ Այդ միամիտները կարող է գան լսեն, քանի որ հոգևոր խորհուրդների հասկացողության խնդիր ունեն։
չեն հասկանում, չեն իմանում։ Բայց մի հատ խելաց իմաստուն մեկը տենակ ասի, եղբայր, քո խոսքը ուժ չունի, որովհետև դու քո կյանքիդ մեջ ուղիղ չես քայլում։ Դու աչ ու ձախ շարունակ ինչ որ փնտրտուքների ծորումուր հետևիցդ էլ տանում ես։ Մի հատ կին կար տարիներ առաջ, ասես կարամ գամ ձեր եկեղեցի, եկավ, հետո ասես ահագին մարդ կա, կարամ բերեմ հետս եկեղեցի, ասի բեր։ Հետո բերեց իմացա, որ էսի ուրիշ եկեղեցուս է բերել այդ մարդկանց։ Այսինքն խես բերել ես մարդկանց այստեղ։ Այնտեղ սենց այ քուր այսի։ Այնտեղ որ դուրը չի եկել, մեր մոտ հաստատ դուրը չի գալու։ Մենք նրանցից լավը չենք։ Բայց չէ, ես գտել եմ իմ տեղը եւ այլն, ես գիտեի իր արածը ինչա։ Անցավ կար ժամանակ այդտեղից վեկարեց այդ ժողովրդին տարավ իր այնտեղ, հետո այնտեղից այնտեղ։ Այսինքն կարուսել էր սարքել։ Մի հատ շուն ունեինք տարիներ առաջ։ Այսքանի անգամ այդ նույն բանը եղավ, հետը ուրիշ շուն, որ պահում էինք, այս փախնում էր, տնից փախնում էր, այդ շանը փախնում էր։ Մեկ էլ մի 2-3 օր չկար, հետո 2-3 օր հետո մենակ գալիս էր։ Խեղճին ուր թողեցի, դե ոնց պատասխանում, չկար։ Մենակ գալիս էր։ Հետո ասենք ուրիշ շուն էինք հետը պահում, այս գնում էր 2-3 օր չկար։ Մեկ էլ մենակ գալիս էր։ Այնան էլ էր տարել կորցրել։ Այսպես։ Այսինքն այս տեսակ մարդիկ, որոնց սիրտը ուղիղ չի Աստծո առաջ, իրանց ոտքերն էլ ածոր, իրանց հետևից ում էլ տանելու են կորցնեն վերջում, ճամփին միտեղ կորցնելու են, էլի գան։ Հաստատակամություն։ Անպաշտպան սիրտը տանում է դեպի կործանում, աստիճանաբար եւ հաճախ աննկատելիորեն։ Երբ որ մարդու սիրտը պաշտպանված չի, այն աստիճանաբար մարդուն տանում է դեպի կործանում, ինքն է կործանում։ Հիսուսն ասաց Մատթեոս 6:21, ասում է, որտեղ ձեր գանձն է, այնտեղ կլինի ձեր սիրտը։ Ուր է քո գանձը, այնտեղ էլ կլինի քո սիրտը թանկագինս։ Ինչն է քո համար թանկ ես կյանքում, ինչ ես փնտրում ես աշխարհի վրա, այնտեղ էլ սիրտը տա լինելու։ Եթե ճշմարտապես քո գանձը Հիսուս Քրիստոսն է, սիրտը այնտեղ կլինի։ Եվ այլևս սիրտը փնտրտուքների մեջ չի լինի, որովհետև գտած կլինես իրական ճշմարիտ գանձը։ Նա է շարունակ նրա սիրտն է փնտրտուքների մեջ, որը որ ճշմարիտ գանձը չի գտել։ Եթե մեկը ճշմարիտապես Քրիստոսը գտնի, այս աշխարհի վրա ինքն իրեն բավարարված կզգա, ամբողջական կզգա, հարուստ կզգա, ճոխ կզգա։ Սիրտդ պահպանիր, գանձդ պահպանիր, ամենայն զգոնությամբ։ Իսկ ինչպես պաշտպանել այդ սիրտը, խոսենք Տերը կամենա հաջորդ կիրակի։ Տերը օրհնե ձեզ իր անվան եւ փառքի համար, ամեն։ Ոտքի կանենք եւ աղոթքով ավարտենք պաշտամունքը։ Բարեգութ ու ողորմած մեր պաշտելի Սուրբ Հայր, երախտապարտ ենք ով Տեր այս Սուրբ առիթը մեզ պարգևելու համար։ Քանի որ Տեր դու քո թևերի ներքո հավաքելով քո զավակներին կյանքի ուսուցումներ ես տալիս, սովորեցնում ես մեզ Տեր կյանքում ինչը լինի առաջնահերթություն, ինչին տանք նախապատվությունը։ Ես սովորեցրեցիր այսօր մեզ Հայր, թե որքան կարևոր է մեր սրտի պահպանությունը։ Օգտական եղիր մեզ այս գործում Տեր, որովհետև սա կարևոր գործ է։ Եվ շատ անգամներ մեր մարդկային կարողություններով մենք իզորու չենք պաշտպանելու անգամ մեր սիրտով Տեր։ Ուստի խնդրում ենք քո զորակցությունով Հայր։ Օգտական եղիր։ Շարունակ մեզ արթնության մեջ պայիր Տեր, որ վտանգը հեռվից նկատենք, որ չլինի թե վնասները քաշենք հետո նոր հասկանանք մեր անպաշտպան սիրտով Տեր վտանգելով։ Աղոթում ենք ով Տեր Աստված, որ տուր այս հոգևոր գիտակցությունը յուրաքանչյուրիս եւ սթափությունն ու զգոնությունը օրհնիր քո ժողովուրդը հոգևոր կյանքի ընթացքի մեջ Տեր մեր ձեռքը բռնած առաջնորդիր ես կյանքի տարատեսակ ուղիներով ով Հայր որ կարողանանք շարունակ մեր հավատքի առաջնորդին նայենք եւ կատարողին մեր Փրկիչ Տեր Հիսուս Քրիստոսին մեր սիրտը պաշտպանված մեր խոսքերի մեջ իմաստուն մեր աչքերի մեջ մեր տեսլականի մեջ ուղիղ եւ մաքուր եւ մեր քայլվածքի մեջ հաստատական այցելիր հիվանդներին Տեր տկարներին եւ հոգեվոր եւ ֆիզիկական աղոթում եմ նրանց համար ովքեր
աղոթքի խնդրանքով դիմել են ով հայր իրենց ֆիզիկական եւ հոգեվոր տկարությունների համար, հատկապես Դավիթ ծառայիդ համար եմ աղոթում, որ քո կարիքն ունի եւ քո ողորմությունն է հայցում ով Տեր, այցելիր ու ողորմիր ով Տեր։ Եվ բոլոր նրանց համար եմ աղոթում ով Տեր, որոնք որ չբարձրաձայնեցին, բայց քո ողորմության կարիքն ունեն Տեր։ Հոգեվոր, ֆիզիկական, նյութական պետքերն ու կարիքները դու լրացրու ով Տեր, քո ճոխության չափով։ Փակ դռները բաց ով Տեր Աստված։ Ուսանելի դասերը սովորեցնում ես Տեր։ Եվ օրհնություններդ առատորեն թափիր քո զավակների վրա Տեր։ Խաղաղությանդ մեջ պահիր առաջնորդիր մեզ մեր հոգևոր կյանքում։ Եվ նրանք ովքեր որ դեռ քեզ հետ չեն հաշտվել Տեր, աղաչում են, որ դու ապաշխարության եւ դարձի հոգին տաս։ Այս ամենը մեր Փրկիչ Տեր Հիսուս Քրիստոսի արյան արժանիքով եմ խնդրում, որ հավերժ փառավորվի Սուրբ Երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Եվ այժմ մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու աղոթակցությունը ձեզ հետ լինի։ Գնացեք Տիրոջ խաղաղությամբ։ Ամեն։